Arman Babacanyan. Շնորհակալություն, ազգային ժողովի հարկարժան նախագահություն, հարգելի գործընկեր, սիրելի հայրենակիցներ, մենք ըստ էության կանգնած ենք լրջագույն մարտահրավերների առջև, որոնց դիմակայումը ազգային լիակատար միասնություն և պետականության ու ինքնիշխանության առավելագույն գիտակցում և պատասխանատվություն է պահանջում։ Բանակ և արդարադատություն, ահա այն կարևոր առաջնահերթությունները, որի մասին առիթներ եմ ունեցել ևս այս ամբիոնից բարձրաձայնելու, որոնք պետությունը պետք է ապահովի իր քաղաքացիների համար, իր քաղաքացիների անվտանգության և բարեկեցության համար։ Պարոն վարչապետ, եթե հանցագործները ազատության մեջ են, դա դեռ չի նշանակում, որ դատարանները անկախ են։ Ճիշտ հակառակը, գործ ունենք շատ որոշակի շրջանակների հետ, գեր կախվածության մեջ գտնվող դատական համակարգի հետ։ Եթե հանցագործներն ազատության մեջ են, կնշանակի պատասխանատվության ինստիտուտը ոչնչացված է, արդարադատություն որպես այդպիսին չի իրականացվում, դատական իշխանությունն էլ հեղինակազրկված է։ Օրերս համացանց սպրդած այդ հայտնի ձայնագրությունն էլ ուղղակի խոսում է այն այլասերված դատական համակարգի իրականության մասին, որի վերաբերյալ ես կարծում եմ պետք է համապատասխան մարմինները ուղղակի արագ հետևություններ անեն, և եթե դա իրականություն է, անպայմանորեն Վարդազարյանը, Բեկթաշյանը և այլք պիտի պատասխանատվության ենթարկվեն, որովհետև ըստ էության մենք տեսնում ենք, որ դատական իշխանությունը ոչ միայն իշխանությունից կախված չէ քաղաքական սուբյեկտներից, այլ գեր կախված է ըստ էության մաֆիական և օլիգարխիկ, այսպես հանցագործ ուղիղ շրջանակներից։ Գալով բանակին, նախորդին մայիսի 9-ներ Շուշիի ազատագրության տարին մենք հերթականամյակը նշեցինք առանց Շուշիի և օկուպացված Շուշիի փաստորեն իրողության պայմաններում, և իհարկե այստեղ շատ կարևոր է, որպեսզի մենք մի քանի կարևոր արձանագրումներ անենք մեր արտաքին քաղաքական կողնորոշումների մասով։ Վերջերս Ռուսաստանի բարձրագույն ղեկավարության կողմից հայտարարություն հնչեց Ռուսաստանի հիմնարար շահերի նկատմամբ որևէ ոտնձգության պարագայում Ռուսաստանի կոշտ արձագանքի և հակահարվածի մասին։ Ես ուզում եմ ուղղակի մեր ռազմավարական գործընկեր Ռուսաստանին հարցնել, արդյոք Շուշին Ռուսաստանի հիմնարար շահ էր, թե ոչ, և հասկանանք, թե այն ազդեցության գոտին, որտեղ գտնվում է Հայաստանը և որտեղ ըստ էության պատերազմ էր հրահրվել թուրք-ադրբեջանական տանդեմի կողմից, Ռուսաստանը անընդունակ եղավ, Ռուսաստանի ռազմաքաղաքական պոտենցիալն անընդունակ եղավ ընդհանրապես անհրաժեշտ ջանք իհարկե գործադրվեց, բայց հնարավոր չեղավ, ուրեմն թույլ չտալ այն արհավիրքը, որը տեղի ունեցավ։ Արդյոք սա հետևության մեր քաղաքական, ռազմաքաղաքական իշխանության, արտաքին քաղաքական պատասխանատուների համար անհրաժեշտ հետևության առարկա դարձել է, թե ոչ։ Մենք ըստ էության պատերազմից հետո հայտարարել ենք, որ բանակը արդիականացնելու համար ստեյության համաձայնություն ենք ձեռք բերել Ռուսաստանի հետ, Ռուսաստանի համապատասխան կառույցների հետ։ Հարց քաղաքական իշխանությանը, պարոն վարչապետ, ձեզ, իսկ ինչն ենք բարեփոխում, ինչով։ Ըստ էության 30 տարի շարունակ մեր երկրի բանակը հենց ռուսական մոդելով է արդիականացել և կայացել, և ըստ էության այդ մոդելը մեզ հասցրել է այսպիսի պարտության։ Եվ ինչն ենք արդիականացնում, արդյոք թույնը, թույնով ենք բուժում, և արդյոք սա ուրեմն մեզ անվտանգության անհրաժեշտ ուրեմն մակարդակի կկարողանա հասցնել։
Arachin Hayatskits, Miain Hayastanum, Teriunetsore, Yevarachika, Artahert and Trutsunere, Karelie, Nerka Kagan, Hamatextum Ditarkel, Irakanum, Ein Inch Katarvume, Metapesuni, Artakinka Kagan Sherter, Vora Aravelape Shoshapume, Hayastani, Inknishanutian, Petakanutian, Jor Tavarakan Apagai, Michasgain, Haraberutsunerum, Meriergri, Subjektainutian, Hartzer. Aisira Vichakum, Ակնհայտորեն Հայաստանի քաղաքական ներկապնակում հիմնականում ակտիվ դերակատար քաղաքական ուժերը մրցավազքի մեջ են ցարի կամ ցարի բոգին ավելի հավատարիմ ուրեմն գտնվելու կամ ուրեմն ավելի այսպես հեշտ տրվելու շուրջ եւ կամ այս քաղաքական ուժերի մի մասը կամ մեծ մասը մրցավազքի մեջ է Սյունիքում երկրորդ ռազմաբազա ռուսական տեղակայելու շուրջ ինչը եւս խոսում է մեր երկրում արմատական այսպես մտային փոփոխությունների մասին իսկ կարելի է հակնդեմ հարցով այդ ուժերին հանդես գալ գուցե Հայաստանը դարձնենք ռուսական ռազմաբազա եւ հանգիստ ուրեմն այս մարդիկ թող շունչ քաշեն կամ Տավուշում, Գեղարքունիքում, Արարատում եւ Բայոց Զորում եւս տեղակայենք ռազմաբազա եւ ընդհանրապես ձեռքներս լվանանք մոռանանք Հայաստանի ինքնիշխանության սուբյեկտայինության մասին Այս իրավիճակում, պարոն վարչապետ, կարծում եմ չափազանց էական է 44-օրյա պատերազմի սկզբնավորման ընթացքի եւ հայտնի հայտարարության այդ ամբողջ ժամանակահատվածի վերլուծությունը, բացահայտեք ու կհասկանաք աշխարհակաղակական դերակատարներից յուրաքանչյուրի դերը եւ քանի որ շատ լավ արեցիք, որ արտաքին քաղաքականության մասին ձեր ելույթում որևէ խոսք չասացիք, որտեւ դրանք իմ խորին համոզմամբ տապալումների մասին են, այդ մասով կարծում եմ տքնաջան աշխատանքի կարիք կա Միսկի խմբի ձևաչափի վերականգնման ուղղությամբ աշխատանքները ես քիչ առաջ կարդացի Ադրբեջանի արտգործնախարարության տարածած հաղորդագրությունը այն մասին որ առաջիկայում Ռուսաստանի նախագահ Լավրովն է այցելելու Բաքու եւ ոչ մի խոսք Միսկի խմբի ուրեմն մասին Միսկի խմբի ձևաչափի շրջանակներում Ղարաբաղյան խնդրի կարգավորման հերանեկարների մասին ինչը վկայում է որ ըստ էության մենք ամեն անգամ շարունակում ենք իհարկե պաշտպանել Միսկի խմբի ուրեմն կարևորությունը Ադրբեջանում չկա ու չկա այդ հասկացողությունը եւ սա չափազանց մտահոգիչ է այս աշխատանքը պետք է համակարգել նաեւ իհարկե Ռուսաստանի հետ որը այս խնդրում ունի առաջնային մանդատ եւ գալով ներքաղաքական իրողություններին շատ ծանր օրեր նախորեն ստեյության մարտի 1-ը, հոկտեմբեր 27-ը ձեռք-ձեռքի խուժեցին ազատության հրապարակ։ Տարիներ շարունակ ազատության գաղափարները, այլասերածները, ժողովրդավարական արժեքները, ոտնահարածները, ընտրական համակարգը, ոչնչացրածները, ընտրությունների ժամանակ բռնությունը որպես գործիք օգտագործածները խոսում են այդ նույն ազատության հրապարակից օրինականության հաստատման մասին։ Սեփական ժողովրդին ունեզրկած ու գնդակահարած ռազմաքաղաքական խունտան խոստանում է լեգիտիմ իշխանություն ձևավորել։ Համակարգային կոռուպցիայի հիմնադիր հայրերը երթվում են պայքարել պետական թալանի դեմ։ Մեղրին Ադրբեջանին հանձնողը խոսում է Սյունիքի անվտանգության ապահովման մասին։ Արցախը բանակցային սեղանից դուրս թողածը խոստանում է վերադարձնել ոչ միայն օկուպացված Հադրութը, Շուշին ու Գերիներին, այլև վերականգնել Արցախի տարածքային ամբողջականությունը։ Պաշտոնավարման ողջ ժամանակահատվածը Արցախն ու Հայաստանը սպանությունների թատերաբեմ դարձրած հանցագործը խոսում է երկրում օրինականություն հաստատելու իր վճռականության մասին։ Իր պաշտոնավարման 10 տարիներին միայն Հայաստանում էջերով սեփականություն դիզածը Չհաշված որդիների ու հարցների, փեսաների անուններով ձևակերպածները այժմ խոստանում է ուժեղ Հայաստան կառուցել, միայն թե իշխանությունը իրենը դառնա։ Ես իմ ձեռքին ունեմ մի քանի էջ կազմող Ռոբերտ Քոչայանի ընտանիքի ունեցվածքը, մանրամասները կան էստեղ, եւ հարց եմ տալիս իշխանությանը, այս ամբողջ ունեցվածքից
հազարավոր, այսպես, ունեցվածքից, ինչ եք կարողացել այս 3 տարիների ընթացքում հետ բերել պետությունից և ժողովրդից գողացածներից։ Այս ամենը հնարավոր դարձավ ձեր իշխանության անկարողության պատճառով։ Նա, ով ժողովրդի ջարդը սկսել էր ազատության հրապարակից և ապա Երևանի կենտրոնում շարունակել գնդակահարությամբ, այդ հրապարակից ազդարարում է իր վերադարձը, անձով հիմա պիտի չոքեչոք ազատություն աղերսեր, հայտնվել է ազատության հրապարակում։ Մեր երկիրը զավթեցին դրսից, հիմա փորձում են զավթել նաև ներսից։ Մեր ժողովուրդը ձեզ այսպիսի մանդատ չեր տվել, հարգելի իշխանություն, իրավունք չեր տվել մեզ վզին փաթաթել այս հանցագործներին։ Ձեր իշխանությունն է պատասխանատու ազատության հրապարակը պղծելու համար։ Գալ իշխանության կոռուպցիայի դեմ պայքարի արդարություն հաստատելու հանձնարարությամբ ու տապալել այդ գործընթացը այնպես, որ բոլոր կոռուպցիոներներն ու մարդասպանները դարձել են ընդդիմադիր քաղաքական գործիչներ ու ցանկանում են ռևանշի միջոցով հասնել իշխանության։ Ես իհարկե հավատացած եմ, որ մեզ կհաջողվի առաջիկա արտահերտ ընտրությունների միջոցով ձեզ հետ կամ առանց ձեզ ձեր բոլոր խոստումները իրագործել պատշաճորեն։ Շնորհակալություն։ Գևորգ Գորգիսյան։